Հայաստանը հայտնվել է ժողովրդագրական մարտահրավերների առաջ։ 44-օրյա պատերազմի եւ COVID-ի հետևանքով մարդկային կորուստները նպաստեցին ժողովրդագրական ճգնաժամի խորացմանը։ 20 թվականի մահվան ցուցանիշները գերազանցեցին ծննդյան վերաբերյալ ցուցանիշներով եւ արձանագրվեց բնակչության բնական նվազում։ Այնինչ տեղի է ունենում հիմա, պարզապես հետևանքն է տարիների ժողովրդագրական բացասական ցուցանիշների։ Տարեցտարի Հայաստանում ծնունդների եւ ամուսնությունների թվականակի նվազումը, ինչպես նաեւ արտագաղթը հանգեցրել են ժողովրդագրական ճգնաժամի։ Ամուսնական զույգի վերարտադրության համար անհրաժեշտ է, որ ծնելիության գումարային գործակիցը կազմի 2.1-տասնորդական երեխա։ Մեր պարագայում 21 թվականին է ցուցանիշը կազմել 1.7 երեխա, որը չի ապահովում մեր բնակչության պարզ վերարտադրությունը։ Ներկայումս ծնունակ տարիքի են հասնում 2000 թվականի ծնված փոքրաթիվ սերունդը, որը շատ կարևոր է, եթե ունենք հիմա մայրացող, հայրացող բնակչության այսպես կոչված մի համախումբ, եթե դրանք թվով քիչ են, ի սկզբան է, նրանք ամուսնանալով կրկնակի նվազում են, որովհետև նրանք ցանկանում են ունենալ ավելի քիչ երեխաներ։ Եթե 1990 թվականին Հայաստանում ծնունդների թիվը եղել է 79882, ապա 2021 թվականին այն նվազել է 50%-ից ավելի։ Նախորդ տարի ծնվել է ընդամենը 36585 երեխա։ Քիչ երեխաներ ունենալու պատճառները միայն սոցիալ-տնտեսական չեն, թեև դրանք էլ վճռորոշ դերակատարում ունեն ժողովրդագրական ցուցանիշների, օրինակ ամուսնության թվերի վրա։ Այսպես կոչված նոր տերմին է մարդկային կապիտալի արժևորում է տեղի ունենում, և մարդիկ ցանկանում են ապահովել ավելի որակյալ պայմաններ քիչ թվով երեխաների, քանց թե ունենալ փոքրինչ վատ պայմաններ եւ ունենալ շատ թվով երեխաներ։ Ծնունդների թվի նվազման արդյունքում Հայաստանում վերջին 31 տարում 2 անգամ ավելացել է 65-ից բարձր բնակչության թիվը։ Հայաստանն արդեն իսկ համարվում է ծերացող երկիր, կանխատեսումներն էլ մտահոգիչ են։ Տարեսկզբի դրությամբ աշխատոնակ տարիքից բարձր բնակչության, այսինքն 63 եւ բարձր տարիքի բնակչության համամասնությունը կազմել է 15.5%, եւ դա խոսում է այն մասին, որ մեր երկիրը գնում է ժողովրդագրական ծերացման։ Ինչ անել ժողովրդագրական աղետը կանխելու համար? Ըստ մասնագետների ունիվերսալ լուծում չկա, բայց կան սկզբունքներ, որոնք մի շարք երկրների օգնել են դրական փոփոխության հասնել, օրինակ գնահատել եւ օգտագործել տարեց մարդկանց աշխատանքային ներուժը կամ աջակցել կանանց, որ կարողանան համատեղել կարիերան մանկահասակ երեխայի խնամքի հետ։ Եթե կինը ունեն մեր երեխա, նա ստիպված է 3 տարի մնալ տանը խնամել երեխային, ինչու 3 տարի, որովհետև 3 տարեկանից է միայն, որ երեխաներին ընդունում են նախադպրոցական հաստատություններ, խոսքս գնում է պետական հաստատությունների մասին։ Հավելենք, որ ժողովրդագրական ցուցանիշները ավելի հստակ կդառնան հոկտեմբերի 13-ից 22-ը Հայաստանում անցկացվելիք մարտահամարից հետո։ 2021 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանի մշտական բնակչությունը կազմում էր 2.961.000 մարդ, մինչդեռ 1990 թվականին 3.514.900 էր։ ԱՄԵԿ+ հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։